Մեղվապահություն և լուսանկարչություն։ Նինոց Մինդայի մունիցիպալիտետի Օրոջալար գյուղում ենք։ Նորոդ Թազայանը զբաղվում է և մեղվապահությամբ և լուսանկարչությամբ։ Ինչպես է համատեղում այս երկու տարբեր ոլորտները։ Ես այս գործը սկսել եմ 6 տարի առաջ, ինչպես նկարչությունն ու մեղվապահությունը։ Դե մեղվապահությունը կաշխատեինք առավոտվանից մինչև ժամը 4-5-ը, որից հետո շարունակում էին իմ տնեցիք, դրանից հետո ես գնում էի նկարահանման։ Իսկ որ ժամանակ որ չէի կարող համատեղել, արդեն իմ տնեցիքս գործը կենեին, իսկ ես երթայի իմ գործը սկենեի։ Իսկ մեղվապահության գործինա իշկերնամս է, ամեն ինչին սկիզբը դժվար է։ Եթե հասկնաս գործի նեությունը, իմաստը հասկնաս, քո գործը դիմանաս, ամեն ինչն էլ քեզի հեշտ կթվա։ Կարող է կողքից Երևան խոսքին ասեն դժվար է կամ հակառակ ավելի հեշտ է, բայց ոչ, ես էլ հաշվե իրեն ուսումը ունի, որ կարանաս մեղուների հետ աշխատես։ Շատ քիչ մարդիկ կան, որ կզբաղվին այս գործով։ Հանձինս ինձ սաղ գովենք ինձ, որ ես այս գործով կզբաղվիմ, դե այս ամեն ինչը քուքա իմ հորմ ես։ Ինձի հարս դաստիարակել է, որ պետք է աշխատիս, աշխատող մարդ անպայման միշտ ամեն ինչի հասնիկ է, ես էլ իրեն հետ կերով արդեն հմուտ վարպետ եմ այս գործի մեջ։ Նորժան, այդ մեկանն է հանել, այսինքն վերջացու, թե ընդեղ խամած կա, պիկա նորից Մանվել Թազայանի ընտանիքը մեղվապահությամբ զբաղվում է արդեն 20 տարի, այն փոխանցվել է ժառանգաբար, ինչ վերաբերվում է նրա որդուն, նորոյին։ Դե արդեն բդուղը ծառեն հերու չի ելնի, վաղթը ես եմ վաղթը հորս կողտե, ինքը մեղվաբար էր, ես հավաս չունեմ վաղթը հետ կամ, բայց ինձ սավ ծախեսկը, նետեսկի իշկերես, բայց մի օրում կուկա, որ դու պիտի մեղվաբար ես։ Եթե եկավ ժամանակն, որ զգացի, որ այդ մանը մեջս կա, այդ ցենտրաֆուգան արա, դեպ գնացի, ես մեղուներ է ստեղծեցի, 11-ով ստեղծեցի, եթե չինեցի 110-ի հատ եղավ, իմ նույնը շարունակվի, դե նորոսա, ինձ արդեն շատ բան գիտի, եման բաներ կա, ուսեմ, չէ այդ ման բզելի, ես լավ, թող այդ այդ ման էլի, բայց եթե գաշեմ, որ ինքը մսածս չէ էր, ինքը էր, բայց երևի դա բարձրացնել չէլի, ավելի ճիշտ է։ Ես մի բաբուցան մեզ տողներ են լավ մի բաբաները բան ինձի, այստեղ տանգես կո տանգեսի հաշիվ չական է, այստեղ մարդ պիտի սայղ ունենա, լեզուն հասկնա մեղուղին, ուրիշ ոչ մի բան, այստեղ աշխատասիրություն, ֆեմ, ուրիշ ոչ մի բան։ Նորոն 23 տարեկան է, լուսանկարչություն սովորել է տեղում, երկար տարիներ աշխատում է հայտնի Neon Production խմբում, լուսանկարչությունից բացի արդեն սկսել է նաև վիդյոնկարահանումներ, չնայած երիտասարդ տարիքին լուսանկարել է բազմաթիվ միջոցառումներում և ունի աշխատանքային մեծ փորձ։ Նկարչությունը արդեն սկսել եմ կարգ 6 տարի, դպրոցական ժամանակից արդեն սկսել եմ աշխատել, շատ եմ սիրել այս գործը, ու այդ հիմնան վրա ես հետեն զարգացուցի ու հետեն ավելի լավին ձգտեցի, որ ես ավելի լավը նկարեմ։ Ֆոտոնկարելուց բացի ես նաև կզբաղվիմ վիդեոնկարահանումով ու կրան կնկարեմ նաև, վիդեոնա շատ սիրեցի, ու դրանից բացի որոշեցի ավելի խորանալ այս գործի մեջ և սկսեցի զբաղվել վինետկայով, ֆոտո ալբոմ, այստեղ կերանք տեսնի, ու այս գործը իմ առաջի գործերից մեկն է, ես հանձնեցի ժողովրդին, այստեղ համարյա թե 30%-ն է իմ գործից, մյուսները արդեն հանձնել եմ,
ու ժորտ շատ գոհ եմ մնացել, վերիգոր ինձի շատ ուրախացնե, որ առաջ անգամ եմ ես գործերել ու իրեն գոհ եմ մնացել իմ աշխատանքից։ Արդյոք հնարավոր է, որ օրերից մի օր թողնի կամ մեղվապահությունը կամ լուսանկարչությունը։ Նորոն ասում է, որ այդպիսի բան պատկերացնել չեմ կարա, որովհետև համ լուսանկարչությունը, համ մեղվապահությունը սիրեմ կհավասար։ Այս ամենը ոլորտ իրեն հետաքրքրություն ունի, դե մերքովա մեր գործով զբաղվելը քիչ անհնար է, որովհետև ցաղնագիտեն, որ մերքով քիչ փող աշխատելը շատ դժվար է, ու եթե մի գործի վրա նստես, շատ դժվար է դու դեր ալիլը։